Մենք խաղաղ բնակիչներից մեր անհաջողությունների վրեժը չենք լուծելու, ինչպես դա իրականացնում է Ադրբեջանի զինված ուժերը եւ ռազմաքաղական ղեկավարությունը։ Մենք մեր կռիվը վարելու ենք մեր տուն մտած հակառակորդի թշնամու, լինի դա Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչ, լինի դա Թուրքիայի զինված ուժերի ներկայացուցիչ կամ մեկ այլ պետության, թե ԱԱԲ-ի, թե հերոսակ։ Մենք վարելու ենք իրենց հետ։ Մենք ասել ենք՝ բարի գալուստ դժողք։ Իրենք դժողքում են լինելու եւ իրենք կտեսնեն։ Այո, կռիվը երկար է, կռիվը կայծակնային չէ, այո, մենք հրոպեների կամ ժամերի կամ օրերի ընթացքում չենք հաղթելու իրենց, բայց մենք հաղթելու ենք եւ իրենք վարվելու են այդ դժողքում։ Այսպիսի խրող տոնով իրագործվում էր պլանավորված պարտությունը։ Պատերազմի 32-րդ օրվա իրադարձությունները գոնե լրատվամիջոցներին հասանելի չէին տարբերվում նախորդ օրերից։ Իրականության սարսափն ու արդեն ամենօրյա դարձած պաշտոնական հաղորդագրությունները անզգայնացնող էֆեկտ էին թողել հանրության մոտ։ Սթափեցնող էր միայն ամեն անգամ հրապարակվող զոհերի անունները։ Հոկտեմբերի 28-ին հայկական կողմը պաշտոնապես ուներ 1068 զոհ։ Եթե մենք պաշտոնական թվերը հիմք ընդունենք, ստացվում է, որ պատերազմում զոհերի թիվը կտրուկ ավելացել է պատերազմը դադարեցնելու երկու առաջարկները մերժելուց անմիջապես հետո։ Իհարկե, երկրի փաստացի ղեկավարի համար զոհերի թիվը վերարձվել է պարզապես հանրահաշվի։ Ինչպես եւ նախկինում հայտարարվել են, մեր զոհերի թիվը կլինի 4000-ի կարգի ներողություն է արտահայտությունը անելու համար, պլյուս մինուս 50։ Թշնամին սկսել էր ինտենսիվ կերպով հրթիռակոծել խաղաղ բնակավայրերը՝ մայրաքաղաք Ստեփանակերտը, Շուշի բերդաքաղաքը։ Կրկին նախազգուշացնում ենք ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Մեր խաղաղ բնակավայրերին հասցված ոչ մի հարված անպատասխան չի մնում եւ չի մնալու։ Ուշքի եկեք։ Ինչ պատասխանի մասին էր խոսքը։ Գուցե կրկին բարձագույն ղեկավարությունը մտքում ու Facebook-ում գյանջաներ փոշիացնում։ Շատ հետաքրքիր է, երբ Ադրբեջանը հստակ թիրախավորում էր ծննդատունը, խաղաղ բնակավայրերը, բայց որևէ անգամ Արցախի նախագահական նստավայրը չհայտնվեց Թշնամու թիրախում։ Նախագահական շենքը Ստեփանակերտում շարավիղով 300 մետր ոչ մի արկղ չի պայթել։ Մեկ ջարդած ապակի այդ շենքի վրա չկար։ Այն ժամանակ, երբ Ստեփանակերտը դաժանորեն ռմբակոծվում էր, հրթիրակոծվում էր, ձեր մոտ հարց չի առաջանում, ես ում էին խնայում։ Իրականում այդ հարցը չի առաջանում, ում էին խնայում։ Իդեպ, ես չեմ կարծում, որ իրենք խնայում էին Արայիկ Արությունյանին։ Արայիկ Արությունյանը հայտարարել էր այն ժամանակ, որ Գյանջայի վրա այդ Գյանջայի հրետակոծումը իրեն հրամանով է եղել։ Բայց ես կարծում եմ, այդ շենքում եղել են ամբողջ պատերազմի ընթացքում մարդիկ, որոնց խնայում էր Ադրբեջանը։ Ադրբեջանը ուներ գեր ճշգրիտ զենքեր, որով կարող էին 100 կիլոմետրի հեռավորության վրա Լաչինեմ Զաբուխի վրա կամուրջը ոչնչացնել, եւ այդ շենքը չեն կարողացել թիրախավորել, հուատիցի ծաղել է։ Այդպես չի լինում, ուղղակի այդպես չի լինում։ Կան մեծ կասկածներ եւ կրկնեմ, այդ կասկածները միջև չփառատվեն, մեր երկրում հանգստություն չի լինել։ Իսկ այդ օրը սահմանից հաղորդագրություններն այսպիսինն էին։ We'll be right back.
Տեխնիկան իհարկե կարևոր է, հատկապես 5-րդ սերնդի պատերազմում, սակայն միևնույնն է, պատերազմում ամենավորոշիչը մարդու կամքն ու խելքն է։ Այս պատերազմը գնալով ավելի է մոտենում հենց կամքի ու խելքի գործոնների կարևորությանը։ Մեր լեռների ու ձորերի, մեր անտառների ավելի լավ իմացությունը, մեր վճռականությունն է որոշիչը։ Մինչ հայկական կողմը եւս մեկ ԱՏՍ-ի խոցման մասին էր խոսում, իսկ արծրունը խելքից թշնամին կրկին գրաված տարածքներից էր տեսանյութեր հրապարակում, ապա ցույցներ ներկայացնում հայկական կողմից արգրաված տեխնիկայից։ Ալիևը այդ օրը հայտարարեց Զանգելանի, Ֆիզուլիի, Կուբատլուի շրջանների մի շարք գյուղերի գրաման մասին։ Արծրուն Հովանիսյանը այդ օրը պնդում էր, որ ներկայիս ռազմաճակատային գծի հետ չենք համակերպվի, և պաշտպանության նախարարության պլաններում այլ գործողություններ են, իսկ հանրությունը սպասում էր այդ գործողություններին ոչ միայն Facebook-յան գրառումներով։ Եթե մենք այսպես մեր առաջնագիծը մի քանի անգամ երկարում է, մենք իրանի հետ սահմանը կորցրել ենք, ես ենթադրում եմ, որ պաշտպանության բանակը բնավ հակված չէ այս փուլում հրադադարի գնալ, չեն կարող մենք այս պայմաններով հրադադարի գնալ։ Դե գիտեք, հրադադարի գնալը քաղաքական հարց է բնականաբար, բայց այսպես ասեմ, մեր պլաններում, ռազմական պլաններում բնականաբար այս ամենի հետ համակերպվելը չկա։ Մենք այսպիսի առաջնագիծ չենք կարող ձևավորել, սա չի կարող պաշտպանության բանակի իրավասության ներքո գտնվող տարածք լինել։ Մեր պլաններում այլ գործողություններ են, այլ բնույթի եւ այլ տարածքի։ Ռազմական իմաստով հասկանաք, պարոն Վանսյան, այսինքն եթե Աստված մի Արածս է, մենք հիմա հարմարվում ենք այս սահմանին, սա է իրողություն, ապա այստեղ պետք է շատ լուրջ ինժեներ-ամրաշնական աշխատանք, մոտավորապես 100 կիլոմետր երկարությամբ, եթե ոչ ավել։ Սա հսկայական, մարդկային եւ տեխնիկական միջոցներ է պահանջում։ Համաձայն եմ։ Ավելի հեշտ է վերադառնալ, իհարկե ճիշտ մարտավարությամբ վերադառնալ մեր երբեմնի բնագծերին։ Այո։